Օրնված խաչն ու աղոթաթ հերթիկը ձեռքին սպիտակ շապիկով երիտասարդներին քաղաքային տրանսպորտի վարորդները լավ են ճանաչում։ Գիտեն, երիտասարդները որևէ աղանդի չեն հարում, նրանք հայ առաքելական եկեղեցու հետևորդ են։ Խաչն ու աղոթաթ հերթիկն աչքի ու լունքի փոխարեն խորհրդանշական շապիկներ հագած երիտասարդները երթուղայինների վարորդներին հորդորում են հրաժարվել սնոտի ապաշտությունից ու օրհնված խաչեր պահել մեքենայի մեջ։ Ավելի ճիշտ է խաչի պահպանությունն է, ավելի ճիշտ է հավատալ խաչի զորությանը, քան հույսը դնել աչքի ու լունգի պահպանության վրա։ Վարորդների մի մասը երիտասարդների նվերից հրաժարվում է, քանի որ իրենք ի սկզբանե նախապատվությունը տվել են քրիստոնեության խորհրդանիշին, մեծ մասն էլ ժպիտով է ընդունում ու առանց ժամանակ կորցնելու դիմապակուց կախված զարդեղենը փոխարինում խաչով։ Տրոլեյբուսը կանգնեց, մեջը այնքան շատ աչքի ու լունգներ կար, վարորդը ինձ համոզվա, որ ես եթե տամ իրեն երկու խաչ, ինքը ինչքան աչքի ու լունգ կա, կվերադարձնի ինձ։ Բոլոր ես տվեցի, ինքն է բոլորը հավաքեց ու տվեց ինձ։ Արդեն երրորդ տարին Արարատյան հայրապետական թեմի երիտասարդները կազմակերպում են այս ակցիան։ Միջոցառումը նվիրված է խաչի տոնին, որը շարժական է ու եկեղեցական տոնացույցով նշվում է զատիկին հաջորդող 5-րդ կիրակին։ Այս տարի խաչի տոնը համընկել է ապրիլի 24-ի հետ։ Այդակ Արապետյան, Խաչատուր Եսայան, ժամելրատվական։